Բարևներ բոլորին, հարգելի ընկերներ, հարազատներ, բարեկամներ։ Այս գիպսից աշխատանքների իմ ձեռքի աշխատանքներն են։ Ուզեցի ներկայացնեմ մեր հայկական տարազից կտորի վրա, որը որ շատ գեղեցիկ է նայվում, ինձ թվում է։ Այս բոլոր ֆորմաները ես ինքս եմ պատրաստել գիպսից, պատվիրել եմ Wildberries-ից գիպսի համար նախատեսված սիլիկոնից ֆորմաչկաներ և դրանց մեջ լցրել եմ գիպսը։ Խնդրում եմ գնահատեք աշխատանքս, ինձ համար շատ կարևոր է, բոլորիդ գնահատական է աշխատանքիս հետ կապված։ Արել եմ կոմպլեկտներ ժեմչուժնի, վազочкայա գեղեցիկ և լոտուս ծաղիկնա։ Այս բոլորը մոմը ես ինքս եմ հալածնում, լցնում, վրայի դիզայնը ես ինքս եմ անում մոմի վրայի, մոմերը հոտավետ են, գիպսը լաքել եմ քարի լաքով, տվել եմ մոկրի էֆեկտ, որպեսզի խոնավությունը դիմացող լինի։ Կարող է ինչ-որ մեկը մի պուճուր ջուրի կա լցնում և ծաղիկներ ա դնում մեջը։ Այսպես հարգելիներս, խնդրում եմ գնահատեք աշխատանքս և գրեք, թե ում ինչ գույնի կոմպլեկտը դուր եկավ, ինձ շատ հետաքրքիր է։ Դե իհարկե ճաշակին ընկեր չկա, տարբեր մարդիկ ունեն տարբեր ճաշակներ, ինձ կոնկրետ շատ դուր է գալիս սպիտակի վրան զալեցիստի պատայլը։ Մոմերս հոտավետ են, ունեմ յասամանի հոտ, ունեմ լանդիշի հոտ, ունեմ գորնի լավանդայի հոտ ու ռոզочкան պիոնի հետ։ Այս տեսակի ստիկլյանի կրոշկաներ եմ վերցրել, լցնում եմ մոմերի վրա և այսպես հիանում եմ իմ ձեռքի աշխատանքով, որը որ ինձ շատ դուր է գալի։ Խնդրում եմ գնահատեք և գրեք կոմենտարիաներում ձեր կարծիքը։